Մեր հյուրերն են Սնկո Աբորանվան ազգային մանկական գրադարանի տնօրեն Ռոզան Տոնոյանը, Զանգակ հրատարակչության տնօրեն Էմիլ Մկրտչյանը եւ մի հյուր ունենք, որին սպասում ենք, Էդիթ Պրինտ հրատարակչության տնօրեն Մկրտիչ Կարապետյանին։ Ունից սկսենք։ Այսօրվանից աստորեն մեկնարկում է մանկապատանեկան գրքի 12-րդ նավաճառը, որ ինչպես միշտ կազմակերպում է Աբորանվան ազգային մանկական գրադարանը, հրատարակիչների ազգային ասոցիացիան, մշակույթի նախարարությունը եւ այս տարի այս նախաձեռնությանը միացել է նաեւ ԻԲ Հայաստան ազգային կոմիտեն։ Ներողություն փոքր բացել։ Երրորդյա նավաճառը լինելու, որի ընթացքում հայաստանյան առաջատար մանկական հրատարակչությունները կներկայացնեն իրենց վերջին տարիների լավագույն հրատարակությունները, նավաճառին զուգահեռ կլինեն նաև մշակութային տարբեր ծրագիրը ներկայացված է կից եւ ասեմ նաև, որ այս տարի մասնակցում են նավաճառին Զանգակ հրատարակչությունը, Էդիթ Պրինտ հրատարակչությունը, Բուկինիստը, Արևիկը, նաև այս տարի մեզ է միացել Իրանի դեսպանատունը, կներկայացնեն իրանական մանկական գրքեր եւ չմոռանանք նաև, որ պաշտոնական բացումը կլինի վաղը փետրվարի 19-ի ժամը 2-ին։ Դուք ինչ կասեք։ Բարև ձեզ, ինչպես տեսնում եք, ես ձեռնունայն չեմ եկել, ինձ հետ բերել եմ գրքեր, որոնք մի շարք հարցերի պատասխաններ կարող են տալ, հատկապես թե ինչ գրքեր ենք մենք հրատարակել վերջին տարվա ընթացքում, մենք մեկ տարի առաջ հանդիպեցինք այս սրահում, եւ այս գրքերը հրատարակվել են այս ժամանակվա ընթացքում, որոնք կներկայացվեն նաև վաղը ցուցահանդեսի շրջանակներում, նաև մեր նախորդ հրատարակությունների հետ զուգահեռ, թե ինչ գրքեր են, ինչքան խնամքով են կազմված, ինչ լեզուներից են թարգմանված, ինչ նկարազարդումներ են օգտագործում, ովքեր են հեղինակները, ինչ պահանջարկ կա, ինչ ֆորմատներ են ընտրում, ահա այսպես նմուշներով տեսնում եք, եւ վաղը պաշտոնական բացումից անմիջապես հետո Թումանյանի թանգարանի ռոտոնդա խմբի սաները կներկայացնեն մեր հրատարակությունները փոքրիկ բեմականության միջոցով եւ մենք յուրաքանչյուր տարի մասնակցում ենք ցուցահանդեսին, սա ամենակենսունակ ցուցահանդեսներից է այս ոլորտում, հատկապես մանկական գրքի ցուցահանդեսը կարծում եմ շատ կարեւոր է, քանի որ մեր քաղաքի սակավաթիվ գրախանութներում մանկական բաժնի այսպես հատուկ սրահ չկա, որտեղ զարգացած երկրներում գրախանութներում կան հատուկ մանկական սրահներ, մանկական ձևավորմամբ, մանկական գրքերի հերոսներով, ժամանցի սրահով, որտեղ ծնողները կարող են երեխաներին ուղեկցել եւ միասին ընտրել, թե ինչ գրքեր են ուզում կարդալ, իսկ մեր քաղաքի գրախանութներում ամեն ինչ ավելի խիտ է, խտացված ու այսպես մի քիչ նույնիսկ անհարմար երեխայի հետ ներկա գտնվելու եւ մենք երբ վերլուծում ենք, տեսնում ենք, որ մանկական գրականության սպառումը գրախանութներում հիմնականում տեղի ունենում մեծերի միջոցով, այսինքն ծնողները գալիս են առանց երեխաների, իսկ երեխաները մանուկ հասակում պիտի շատ այցելեն գրախանութներ կամ մասնակցեն ընտրությանը գրքերի։ Ահա այս ցուցահանդեսը մեզ տալիս է այդ հնարավորությունը հյուրընկալելու երեխաներին, տեսնելու թե հատկապես առաջինը որ գիրքը վերցրեցին ձեռքները, որ տառատեսակը հավանեցին, որ նկարազարդումը, կազմակերպել մի շարք միջոցառումներ, հանդիպումներ հեղինակների հետ, ստեղծել այդ տոնակատարությունը եւ հնարավորություն ունենալ շփվելու մանուկ ընթերցողների հետ։ Ինձ մի հատ հետաքրքրում է նույնիսկ անհանգստացում, հատկապես պարոն Մկրտչյան, դուք պատասխանեք։ Սովորաբար հիմա, ասենք Թումանյանի հեքիաթները վերափոխելով շարադրում են, ասենք հեքիաթը սկսում է լինում է, չի լինում է, տեսնում ես, բացում ես մանկական գիրքը, ուրիշ ձևով է սկսվում։ Մի թագավոր կար սենց։ Դա ճիշտ եք համարում։
Դա ինչ որտեղ չի խաթարում այն ինչ որ պետք է լինի։ Տարբեր մոտեցումներ կան եւ Թումանյանի ստեղծագործությունները հրատարակում են գրեթե բոլոր հրատարակիչները տարբեր ուրեմն տարբերակներով ես կան մասնագետներ, որ կարծում են, որ դա այո ճիշտ մոտեցում է, որպեսզի այսօրվա երեխան իր ավելի հոգեհարազատ լեզվով ընթերցի գրականությունը եւ կան մասնագետներ, ովքեր դեմ են։ Ես կարծում եմ, որ զուգահեռաբար պիտի գործեն երկուսն էլ եւ աստիճանաբար արդեն որը որ ավելի գոյատևի, ավելի կենսունակ կլինի, վաղը այդպես կարելի է շարունակել, բայց բացի Թումանյանից ես ցանկանայի նշել, որ ինչու են շատ հրատարակվում Թումանյան, որովհետեւ արդեն շատ ճանաչելի է, ծնողները վստահում են բովանդակությանը եւ ընտրելուց շատ չեն մտնում, միանգամից ձեռք են բերում Թումանյանի գրքերը եւ ստվերում եմ մնում ես մյուս հեղինակների ստեղծագործությունները եւ հենց այս նպատակով էլ ես կարծում քիչ առաջ ասացի, որ երեխաները այո պիտի մասնակցեն գրքերի ընտրության հարցում, ծնողները խնդրեի, որ մի քիչ ավելի երկար ժամանակ հատկացնեն գրքերի ընտրության հարցում, ծանոթանան բովանդակությանը եւ կտեսնեն, թե որքան ուշադիր են կազմված գրքերը։ Իսկ դու ձեր կարծիքը ո՞րն է։ Երեխան ո՞րն է ճիշտ երեխային մատուցել։ Նախ պետք է թույլ տալ իսկապես համաձայն եմ գործընկերոջս հետ, որ երեխան ինքը ընտրի, ուղղորդումը շատ դեպքերում ուրիշ չեն համարում եւ երեխայի ընտրությունը ավելի ճիշտ է, որովհետեւ այսօր երեխայի հետաքրքրությունները բավականին լայն են եւ կարծում եմ, որ իր ընտրությունը այս դեպքում ավելի ճիշտ կլինի։ Հարցեր։ Այո, Էմինին հարցում, որ գրքերն են ավելի շատ վաճառվում։ Նորից վերադառնանք մանկական գրքերի թեմային, այո, մանկական գրքերն այսօր ավելի մեծ պահանջարկ ունեն եւ բնականաբար նաեւ ուսումնական գրքերը Սակայն վերջին շրջանում նաև ակտիվություն է նկատվում գեղարվեստական գրքերի, հատկապես թարգմանական գրքերի պահանջարկի բարձրացում, պայմանավորված նաև մի շարք հրատարակչությունների կողմից այս ուղղությանը մեծ ուշադրություն դարձնելու հանգամանքով եւ հրատարակվում են բազմաթիվ դասական եւ ժամանակակից ստեղծագործություններ, որոնք ինչ-ինչ պատճառներով մինչ օրս լույս չէին տեսել հայերեն, եւ այս գործընթացում ներգրաված են բազմաթիվ պրոֆեսիոնալ թարգմանիչներ, խմբագիրներ, գիրք կազմողներ, որի արդյունքում ստեղծվում են լավ գրքեր, ինչն էլ բնականաբար բերում է պահանջարկի եւ սպառման եւ ընթերցանության բարձրացման, խթանմանը եւ այն գրքերը, որոնք միջազգային ասպարեզում հանրահայտ են, գուցե մի քիչ գեղարվեստական արժեքով ավել կամ պակաս, սակայն ունենում են պահանջարկ, եւ գրքեր, որոնք էկրանավորվում են, նույնպես շատ արագ առաջանում է պահանջարկ, եւ իհարկե ունեն պահանջարկ նաեւ գրքեր, որոնք իրոք արժան են այս պահանջարկին։ Այս օրերին մենք հրատարակության ենք պատրաստում Հարի Փոթերի շարքի առաջին հրատարակությունը, միջև ամառ նաև կլինի երկրորդը, եւ չեք պատկերացնի, թե որքան են մեզ դիմում, հիշեցնում, անհանգստացնում, չեն անհանգստացնում իհարկե, բայց այսպես պահանջում, որ այո, ժամ առաջ մենք ներկայացնենք գիրքը, ինչը շատ իհարկե ոգևորում է, ուրախացնում եւ արդեն երևի մի քանի շաբաթից, 3-4 շաբաթից գիրքը կլինի շատ խնամքով թարգմանված եւ այսպես Գրքի հիմնական մրցակիցը համակարգիչն է, երեխան կարողանում եք երեխային տպրել համակարգչից դեպի գիրքը ուղղել, ոնց է կամ գրադարանում ոնց է սա արտադրվում։ Գրքի մրցակիցը համակարգիչը չէ, այլ համակարգչի միջոցով այլ զբաղմունքի միջոցները կամ հնարավորություններ, որ համակարգիչը տալիս է, որոնք բազմազան են, խաղեր, հոլովակներ, զարգացնող ինչ որ
ծրագրեր, հավելվածներ եւ այդ թվում նաեւ գիրք կամ գրքային բովանդակություն եւ մենք մրցում ենք ոչ թե սարքի հետ, այլ մենք մրցում ենք հենց այդ մյուս բովանդակության հետ եւ շատ չենք տխրում, երբ որ երեխաները նույն բովանդակությունը ստանում են այլ մեդիայի միջոցով, հա, բեմականացման կամ ֆիլմի, ոչ թե չենք տխրում, այլ նույնիսկ շատ ուրախ ենք, որ երեխաները կամ քանի որ այսօր մենք խոսում ենք մանկական գրքերից, դրա համար ես ամեն ինչ կապում եմ հենց այս ոլորտի հետ, ուրեմն համակարգչի միջոցով էլ բնականաբար կարելի է ստանալ այս բովանդակությունը եւ համակարգիչը մեզ համար նույնպես այդ ճանապարհներից մեկն է բովանդակությունը հասցնելու մանուկներին։ Կարելի է Հարի Փոթերը գիրքը ոնց է կոչվելու եւ արդյոք առաջի անգամ հրատարակվում։ Ես որքան գիտեմ, հրատարակվել է ժամանակին, ցավոք սրտի ոչ շատ օրինական ճանապարհով, ինչը այդքան էլ սպայն չենք կարևորում։ Այս պահին մենք երկար բանակցելով գործակալների հետ արդեն ունենք իրավունքները եւ ինչի դժվարացավ իրավունքների ձեռքբերումը հենց այն պատճառով, որ մեր գրաշուկան համարվում էր շատ ոչ վստահելի այս առումով, բայց տեսնելով մեր աշխատանքները, տեսնելով մեր մոտեցումը, վերականգնեցինք այդ վստահությունը եւ մեր ընդհանուր միջավայրի նկատմամբ եւ պայմանավորվածություն կա հենց բոլոր հատորների համար։ Այս պահին հրատարակվում է փիլիսոփայական քարը եւ հաջորդները։ Ուրիշ հարց։ Տիկին Տոնոյան, դուք գրադարանի հաճախելիությունից զգում եք ինչ-որ փոփոխություն։ Այսօր երեխային ձգում է գիրքը, որ առաջընթաց կա։ Առաջընթաց չի ասի, նախ մոտավորապես վերջին 10 տարիների համեմատության թիվը կայուն է, հաճախելիությունը նորմալ, մեզ, այսպես ասած, բավարարում է, մենք տարեկան 18-ից 20,000 ընթերցող ենք ունենում, 200-300 հազար այցելություն, մոտ 500-500,000-ին մոտ տածք եւ մեր ցուցանիշները գոհացուցիչ են իհարկե։ Մեզ համար, այո, այս ցուցանիշները մեր ցուցանիշներն են եւ գրադարան փաստորեն այցելում են հենց ընթերցելու համար։ Ես սա չեմ կարող ասել ամբողջ հանրապետության կամ հասարակության համար, ինչպիսին է ընթերցանության մակարդակը, բայց մեր ցուցանիշները խոստումնալից են եւ ես դժգոհելու տեղ չունեմ։ Այսօր երեխան կարդում է, իսկապես հատկապես կրտսեր տարիքը շատ ակտիվ է հաճախում, ամենօրյա այցելություններ ենք մենք ունենում, այսօր կարող ենք փաստել, որ գիրքը այո այսօր իր ընթերցողը ունի եւ հետաքրքրություն կա ընթերցանության նկատմամբ։ Իսկ երեխան ավելի լավ է կարդում, քան մեծահասակ։ Այո, ցավոք սրտի։ Չին եւ բարձր տարիքը ավելի пассив է։ Իսկ նոր գրականություն որ դրքեր մեխանիզմ կա, այո, գնման միջոցով պետությունը որոշակի գումար է հատկացնում ամեն տարի սուբսիդիայի կարգով եւ մենք ձեռք ենք բերում գրականությունը արդեն նշվեց, որ հրատարակչություններից հիմնականում, որոնք մանկական գրականության ոլորտում արդեն որոշակի տեղ են զբաղեցնում։ Իսկ հրատարակությունները կապ չունեք, որ կապ ունենք, բայց չեն նվիրում։ Շնկոհավոր գրադարանին մասնավորապես չենք նվիրում, ինչի, որովհետև բավականին ակտիվ իրենք գնում են եւ հարստացնում իրենց ֆոնդերը, բայց բնականաբար հանրապետությունում կան գրադարաններ, որոնք ավելի սուղ հնարավորություններ ունեն եւ ոչ միայն գրադարաններին, այսպես մոտենում է գիրք նվիրելու օրը եւ նաեւ այդ թեմային անդրադառնանք, մենք յուրաքանչյուր տարի ունենք նախատեսած սոցիալական ծրագրեր, այդ թվում գիրք նվիրելու ծրագրեր եւ ոչ միայն գիրք նվիրելու օրվա հետ կապված, նաեւ ամբողջ տարվա ընթացքում ենք նվիրում ենք գրքեր տարբեր գրադարանների, տարբեր հասարակական կազմակերպությունների, որոնք ինչ-որ նախաձեռնություններ են ունենում եւ առաջին դիմում են հենց հրատարակիչներին, իսկ մերժելը շատ դժվար է, քանի որ գաղափարները շատ կարեւոր են, այսպես որ
ամբողջ տարի մեզ համար գիրք նվիրելու տոն է, կարելի է ասել, եւ եթե գիտեմ, որ 3 Արմեն պրեսում եղել է այս թեմայով հարցազրույց, բայց եթե հետաքրքիր է, ես ինքս կմեկնաբանեմ նաեւ, ինչ ենք անում մենք այս տարի, յուրաքանչյուր տարի որևէ հետաքրքիր նախաձեռնությամբ հանդես գալով, մենք ցանկանում ենք վերականգնել գիրքը նվիրելիս ընծայագրելու ավանդույթը եւ մեր կայքի միջոցով ստեղծել ենք այդ հնարավորությունը, որ մեր կայքի գրքերից ընտրելով որևէ գիրք կարելի է ընծայագրել ինչ-որ մեկի 2 շաբաթվա ընթացքում եւ մենք ամեն օր ընտրում ենք այսպես յուրօրինակ ընծայագրերը եւ նվիրողի կողմից այդ գրքերը նվիրում հասցեատերերին եւ վաղը փետրվարի 19-ին ժամը 5-ին մեզ մոտ արդեն ընտրված ընծայագրերի հասցեատերերը կստեղծեն, շաբլոններ չեն, դուք մտնում եք մեր կայք, որոշում թե ում եք ուզում գիրք նվիրել, որ գիրքն եք ուզում նվիրել եւ մակագրում, ընծայագրում։ Մենք ստանում ենք բոլոր հայտերը եւ տեսնում, թե որոնք են ամենատպավորիչները։ Եվ ձեր փոխարեն նվիրում հենց այդ մարդուն։ Մեր գրատանը փետրվարի 19-ի ժամը 5-ին։ Իսկ մակագրությունը։ Մակագրությունը հրապարակվում է մեր կայքերում եւ մակագրությունը նաեւ կցվում է գրքին նվիրելիս։ Իսկ չվաճառվող գրքերը գրադարաններին բաժանում եք։ Իհարկե։ Պրակտիկան ոնց է։ Չվաճառվող գրքերը թող չթվա թե արժեքավոր չեն, ինչ-ինչ պատճառներով դանդաղ են վաճառվել, հա մասնագիտական գրքեր են կամ բարդ գրականությունը։ Եվ այդ գրքերը մենք չենք կարողանում երկար պահել պահեստներում, քանի որ շատ մեծ է ցանկությունը, որ նաև տարածվեն գրքերը եւ պահելն էլ լրացուցիչ ծախսեր են պահանջում եւ այո, տարբեր ճանապարհներով ուրեմն տարածում ենք գրքերը։ Մեր երրորդ հյուրը ոնց որ թե չի գալիս, հա? Չի գալիս։ Ստում մոլորվել է։ Ինչ ասելու բան ունեք։ Դե քանի որ վաղը գիրք նվիրելու օրն է, ես ձեռում եմ եկեք, նվիրեմ Իբի Հայաստանի հրատարակած գիրքը, Մանֆրեդ Թայզենի «Անտիարանը», սա գերմանացի հեղինակ էր, որ անցյալ տարի ժամանեց Հայաստան ծրագրի շրջանակներում եւ վերադարձից հետո մի պատմված գրեց Հայաստանին նվիրված, խնդրեմ կարող եք իրական օրինակ վերցնել եւ անպայման կփորձեք ձեր կարծիքը ինձ հետաքրքիր է հաջորդ անգամ